Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուց ենք գրող հրապարակախոս Մարի Բարսեղյան Խանջյանի հետ, ողջունիքին Խանջյան։ Այսօր ուզում եմ զրուցենք այն հայերի մասին, որոնք որ ապրում են օտար պետությունում եւ զարգացնում են այնտեղի տնտեսությունը եւ գիտական ներուժով եւ ձեռքի աշխատանքով։ Այս հայերը ինչու չեն վերադառնում պետություն, ինչու նույնը չեն անում մեր պետության համար եւ արդյոք հնարավոր է կա այլ խթան, որով որ նրանք առաջնորդվելով այլ պետություններն են զարգացնում։ Շատ ցավոտ հարց է, շատ ցավոտ մեզ համար, հայերիս համար։ Պատկերացրեք, դեռևս հին Հունաստանում հին հույները հասկացել ու գնահատել են հայերի կարողությունները, մտավոր, ռազմական, տնտեսական, եւ գայթակղել են, տարել են Հունաստան։ Հիմա էլ կա այդ ուղեղների հոսքը, տանում է Ամերիկան, Ռուսաստանն այստեղից, հետո Ռուսաստանից են նույնիսկ Ամերիկային գնում, Ֆրանսիային գնում, ուղեղների հոսք, այսինքն այդ երկիրը ինքը չունի, բայց դու ունես, բայց ինչու, ես ուժեղ եմ, ես քեզանից կտանեմ, բարձր կբարձրացնեմ եւ դու կունենաս բարձրատերությունը, բայց ինձ համար կաշխատես։ Դա դարերով է եղել։ Ես մի օրինակ եմ բերեմ։ Մենք գիտենք, որ հին Հունաստանում Եզոպոսը եղել է ստրուկ։ Բայց բոլորիս է հայտնի պատմությունից, որ ստրուկները կրթվելու իրավունք չեն ունեցել Հունաստանում եւ ընդհանրապես։ Թեև Եզոպոսը որևէ բան չի գրել։ Նա բանավոր պատմել է այն առակները, որոնք տարածաշրջանում պատմվել են։ Իսկ առակները համարվում են համամարտկային մտքի արգասիք։ Եզոպոսի դեր այն է, որ ինքը հունարեն դա պատմել է, հետո ուրիշները վերցել եւ գրել են եւ այդպես պատմվել եկել են։ Մենք էլ ունենք հայերես առակների մի ամբողջ աշխարհ, մտածող մտքի կյանքի փորձից ելնելով։ Բայց բացի Եզոպոսից, որը ստրուկ է եղել պատերազմի որպես հետևանք եկել է, մեր հայ փիլիսոփաներ ենք ունեցել, որ հայտնվել են հին Հունաստանում եւ զարգացրել են հունական փիլիսոփայական միտքը։ Վերջերս երևի մի քանի տարի առաջ էր, ես լսեցի Մոսկվայից մի խումբ փիլիսոփաներ զրուցում էին փիլիսոփայական մտքի զարգացման մասին։ Այդտեղ փիլիսոփաներից մեկը, ակադեմիկոս, չեմ հիշում իմ ազգանունը, ասաց, որ Արիստոտելը նույնպես եղել է ստրուկ։ Արիստոտելը, որ Պլատոնի հետ համամարտկային փիլիսոփայական մտքի երկու սյուներից մեկն էր, որոնց վրա է հիմնվում փիլիսոփայական միտքը, այդ մարդը եղել է ստրուկ։ Եթե ստրուկ, ուրեմն ոչ հույն։ Եթե ոչ հույն, ապա ինչ ազգ եղել։ Ուրեմն հույները թող չհպարտանան եւ չվերագրեն իրենք իրենց փիլիսոփայական ամբողջ միտքը, անգամ ճարտարապետությունը, որովհետև եթե իրենք հույները դա չեն կառուցել, ուրեմն կառուցեն ուրիշները, իհարկե իրենք ասում են իրենք են կառուցել, բայց ես դրան հակադրելու մի փաստ ունեմ իր փաստարկով։ 2500 եւ ավելի տարի է անցել այդ հունական ոսկեդարից, զարմանալի է, որ այս 2500 տարվա ընթացքում հույները չտվեցին ոչ մի տաղանդ, ոչ մի հանճար գիտության որևէ բնագավառում, անգամ գրականության, արվեստի, չտվեցին։ Իսկ ի՞նչն է պատճառը։ Որովհետև իրենք չեն եղել դա, իրենք չեն ստեղծել։ Եթե ոչ իրենք, ապա ովքեր։ Ստրուկները։ Այսինքն գնացել են, հաղթել են ինչ որ հարևան մի երկիր, գուցե ոչ հարևան հեռու, իմացել են, ովքեր են այդտեղ ճարտարապետները, նկարիչները, քանդակագործները, նաև բանաստեղծ փիլիսոփաներ, մտածողները հավաքել բերել են եւ բարձրացրել են եւ աշխատել են նրանց համար։ Հիմա գանք մեր ժամանակները, չէ, մինչեւ մեր ժամանակները, Բյուզանդիայի ժամանակահատվածը։ Բյուզանդիայում թվով 21 ազգությամբ հայ
կայսրեր են եղել ում են ծառայել Բյուզանդիային այն ժամանակ երբ Հայաստանը կորցրել էր իր պետականությունը Բյուզանդիան հզոր էր ընդ որում շնորհիվ նաև այդ հայ կայսրերին եւ հայ զորավարներին նույնիսկ որոշ հայ հայազգի կայսրեր Հայաստանից հայերին արտագաղթեցնում էին, բռնագաղթեցնում էին, ավելի ճիշտ կլինի, եւ բնակեցնում էին Բյուզանդիայի սահմաններում, որպեսզի այդ թուրք սելջուկները, որ եկել էին քաղաքակրթության օրրան Հայաստանի դեպի Բյուզանդիան նույնպես առաջին դիմադրողը, առաջին հարվածը ստանային հայերը եւ չթողնեին, որ հասնեին Բյուզանդիա։ Հիմա ես ուզում եմ զուգահեռներ անցկացնել կամ բացահայտել, բացատրել, ինչին են ծառայել նրանք, արդյոք ճիշտ են ապրել նրանք։ Ստացվում է, որ հայը իր հայրենիքը, որ զրկվել է պետությունից, պետականությունից, այսպես ասեմ, գնացել է մի ուրիշի ստեղծած կայսրությունը հզորացրել է, ի վնաս իր հայրենիքի և իր պետականության, ի շահ Բյուզանդիայի։ Հիմա այդ 21 կայսրերը կայսեր տիտխոսով եղել են Բյուզանդիայի ծառաները ընդամենը։ Արդյոք դա պատվաբեր էր։ Ոչ, իհարկե ոչ։ Եվ նույն այդ բյուզանդացիները, հետո պարսիկները, հետո արաբները տանում էին հայերի վերնախավը իրենց ծառայեցնելու, նույնիսկ միջին դարերում, ուշ միջնադարում, հայկական զորախմբեր են եղել, իշխանական, որոնք պատերազմել են պարսիկների կողմից, արաբների կողմից, արաբների, պարսիկների թշնամիների դեմ, դրա համար վարձատրվել են, փաստորեն ծառաներ են եղել։ Բայց դու ինչպես կարող ես ուրիշի համար ծառայել, երբ քո երկիրը, քո պետականությունը դու կորցրել ես։ Այսօր հզոր երկրներում առաջին դեմքերի, երկրորդ դեմքերի մակարդակով պաշտոնյաներ ունենք, որոնք ոչինչ չեն անում, գոնե որ ի վնաս Հայաստանի չլինի։ Եթե չես կարող իշխան որևէ բան անել, այդքան ուժ չունես, գոնե այնպես արա, որ ի վնաս ոչինչ չլինի։ Եթե չես կարողանում օգնել, գոնե մի վնասիր։ Գոնե մի վնասիր, դա էլ է օգուտ։ Եվ այս մարդիկ ծառա են։ Ես մի բանաստեղծություն ունեմ, որտեղ ասում եմ այդ նույն միտքը, բանաստեղծությունը արտահայտված, որ չես կարող քո ազգին օգտակար լինել, ստեղծել, արարել, բայց օտար ազգի համար դու աներևակայելի մեծ հաջողություններ ես բերում այդ ազգին, ուրեմն դու ծառա ես, ծառան սիրելի չէ, ոչ մեկի համար, անգամ տիրոջ համար, նա ով օգտագործում է, արհամարում է քեզ, քեզ օգտագործում հետո դեն է շպրտելու, որտեւ դու ծառա ես, իսկ ծնողը, տվյալ դեպքում ազգը, որի զավակը հայտնվել է օտարի երկրում ծառայի կարգավիճակով, ոչ միայն չի սիրել, նաև չի հարգի, այլ ինչի պետք է նրա կյանքը, միայն բարձր աշխատավարձի և այդ տիտխոսի, որը ժամանակավոր է։ Մի օրինակ էլ բերեմ, ցարական Ռուսաստանում 19-րդ դարում քաղաքական և պետական մի մեծ շատ հայտնի գործիչ Լորիս Մելիքովը, նրան համարում էին իրենք ռուսները, ցարից հետո, կայսրից հետո, ցարից հետո երկրորդ մարդը, երկրորդ անձը, երկրորդ պետական գործիչը, այնքան որ նա հեղինակություն է ունեցել, այնքան որ նա այդ երկրի համար մեծ ներդրում է ունեցել, նույնիսկ ասեմ ձեզ, Կարսի Բերդի գրաման ժամանակ, երբ որ գալի 4 ժամում, երեկոյան ժամը 8-ին սկսում են, գիշերաժամը 12-ին, այդ հզոր Կարսի Բերդը, որ անգլիացիների և գերմանացիների տեխնիկայով և տեխնոլոգիաներով ամրացված Բերդ էր, այդ Բերդը գրավում են
ռուսական բանակը, որի մեջ կային նաև հայ կամավորականներ, բայց զորավարը, զորավար հրամանատարը հայ էր, Լորիս Մելիքովը. 4 ժամում գրավում են, դա Կարսի Բերտի գրավումը մտնում է ռազմագիտության պատմության մեջ, որ անհնարին է այսպիսի բերդը կարճ ժամանակում այդ միջոցներով գրավել. Եվ նամակ է գրում կայսեր, որ ձերդ վեհապարություն կամ չգիտեմ ինչ, չեմ էլ ուզում ասել, կարսը գրաված է և ձեր ոտքերի տակ է, ես վիրավորվեցի, երբ որ ես կարդացի, ում հողը ում ոտքերի տակ ես դնում, Հայոց հողը։ Եվ երբ Ալեքսանդր II-ի մահից հետո, որի աջ ձեռքն էր և միտքն էր ու ամեն ինչն էր, իշխանության է գալիս Ալեքսանդր III-ը, նրան հեռացնում են աշխատանքից, պաշտոնից, և այդ մարդը վիրավորանքից հիվանդանում է, և մեռնում է Նիցայում, Ֆրանսիայում։ Երբ մեռնում է նա, ռուսական պետությունը, կայսրը, նրան Ռուսաստանում 4 քառակուսի մետր դագաղի համար չի տրամադրում, վտարում են նրան, և նրան բերում են իր ծննդավայր Թիֆլիսը, ում ծառայեց, ասում են 1871 թվականին, 78 թվականին, երբ որ Հայոց հարցը թարսվեց Բերլինում, ասում են, երբ որ լսել է Լորիս Մելիքովը, ասել է, սա իմ կյանքի ամենածանր դաժան օրերից մեկն է, այսինքն ինքը չկարողացավ իր ազգին ծառայել, գնաց կրվեց ռուսի համար Հայաստանում, հաղթեց, բայց ռուսական կայսրությունը և կարսը և Էրզրումը և Արևմտյան Հայաստանի տարածքները փոխանակեց, դարձավ, վերադարձրեց ռուսին, որովհետև այնտեղ արևմտյան ճակատում Ղրիմում պարտություններ էր գրել և հողային փոխանակություններ արեցին։ Ում ծառայեց։ Իսկ ինչն էր պատճառը, որ նա չէր ուզում հայկական մտածողությանը ծառայեր, այլ ծառայում էր պարզապես։ Պատճառը այն էր, որ նա աշխատում էր այնտեղ, ծառայում էր, հիմա այստեղ շատ նուրբ բան կա էլի, շատ նուրբ հայերը օտար երկրում։ Ղեկավարությունն էր պատճառը եղել, թե ոչ միշտ է, ղեկավարությունը։ Ներքին ազնվությունը, ներքին նվիրվածությունը, այն ինչ որ հատուկ է հայերիս։ Օտար երկրում, եթե հայը աշխատում է, բարձր պաշտոններ է գրավում, այդ հայը բոլորանվեր ծառայում է, նվիրվում է այդ աշխատանքին և այդ երկրին, չի դավաճանում։ Սա փաստ է, որ հազարամյակներով հայերն ապացուցել են։ Պարսկաստանում ապրող հայերին պարսիկները գնահատում են ու հարգում են չափից դուրս, որովհետև ծառայում են, աշխատում են առանց դավադրության։ Ես Պարսկաստանից ներգաղթած ծանոթներ ունեի, պատմում էին, որ արտասահմանից, որ գալիս էին Պարսկաստանում ներդրումներ անելու, հայերի հետ էին աշխատում միայն, այն հայերը, ովքեր գործ ունեին, ասենք դրած բիզնես ունեին, պարսիկները հայերի հետ, պարսիկը պարսիկի հետ գործ չէր բռնում, դերսից եկածը պարսիկի հետ գործ, գուցե նրանք էլ ազնիվ են եղել, չեմ կարող ասել, բայց վստահաբար գիտեին, որ հայը չի խաբելու, ապրում էին և աշխատում էին ազնվորեն, սա մեր էությունն է։ Ինչու բա մենք մեր երկրում, մեր պետության մեջ այսպես չենք ապրում։ Թերևս Տիկին Մարի, անդրադառնալով ձեր նշածին, վերջին իրադարձություններից կարող ենք ասել, որ Լևոն Արոնյանը պարզապես հեռացավ և Հայաստանից, և հայկական շախմատից, ամբողջությամբ լքեց։ Սա ինչ կարող ենք, ինչպես կարող ենք սա մեկնաբանել։ Ոսկու ձուլակտորի պատմությամբ, բաղադրությամբ։ Թերևս այսքանով էլ եզրափակենք այսօրվա հաղորդումը, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք գրող հրապարակախոս Մարի Բարսեղյան-Խանջյանի հետ։ Կհանդիպենք։